bianco un sera sur pe aran siro kyang chka siro sirtas mi ain kon me aran skesel sir chka Չափս թողեցի նորմալ մտնել։ Ո՞նց ես։ Ինչ կուզես։ Պապ։ Լավ չես զգում քեզ։ Արփի։ Դու երևի գնաս։ Ամ պապ որ գնա։ Հասկ թողել եմ մտնեմ մոտը, թողնեմ գնամ տուն, հա։ Հիմա ստվում նա։ Տուն նկատի չունեմ։ Ժամանակնա որ վերադառնաս մորդ մոտ։ Ի՞նչ։ Ո՞վի չես խոսում։ Ես լսի ինչ եմ ասում։ Երիկա Արփի ջան, եկար, հավեսը թանեցիր, կարոտը տարար, երկաս գնա, մինչև երդի մնաս։ Պապ, ես ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Ու հիմա չեմ հավատում, որ դու նման բան ես ասում։ Շելո քեզ կգնաս։ Հենց վաղ, իրեն հետ կավակես ու հենց վաղ կգնաս։ Աչքերդ մաքրի, չտեսնեմ, որ լացես լինում։ Պապ, ինձ ճիշտ ասա, դու ես դեպքի պատճառով ես, չէ ուզում, որ ես գնամ, վախենում ես վախ… Ես ոչ մի բանից էլ չեմ վախենում։ Ես էլ չեմ վախենում, պապա, ու ոչ մի տեղ էլ չեմ գնա, հասկացա՞ր։ Բայար, կլինի մի օր առանց ինձ հակաճառելու լսես ինչ եմ ասում։ Այ պապա, ո՞նց թողնեմ քեզ ու գնամ, ո՞նց, իսկ եթե հանկարծ նորից… Այնց դրա համար էլ ասում եմ, որ գնաս, վերջ։ Պապա, ես ոչ մի տեղ, ես ոչ մի տեղ չեմ գնա, հասկացա՞ր։ Ու դու միակ բանը չես, որ ինձ Հայաստանի հետ կապումը, ես չեմ կարող գնալ։ Չհասկացա։ Ուրիշը ի՞նչ կա, որ չես կարող գնալ։ Պապ, պապ, մենք վաղուց էինք քեզ պատրաստվում ասել, այսինքն այդ օրը, որ քեզ վրա կրակեցին, բայց չհասցրեցինք։ Դուք ո՞վ ու ի՞նչ պիտի ասեիք ինձ։ Խոսի Արփի, հազիվ եմ ինձ սծում։ Լավ էլի, քեզ սուզվել չի կարելի, ես գնում եմ բժշկի կանչել։ Ու տեղդ դստի։ Ու ասա էդ ինչ էիք ասել ինձ։ Խնդրում, կլինի թողնենք վաղվա, նախաճ… Վաղը դու արդեն էստեղ չես լինելու։ Պապա, ես… Ինչ էիր ասելու։ Ես ոչ մի տեղ չեմ գնա, պապա, ես ու գորը պատրաստում ենք… Ամուսնանա… Պապան իմանա ճիշտը։ Նենց ինչ ճիշտ ես պետք է իմանա, հմ։ Նենց հանգստացի մի հատ կլինի։ Նենց խոսա ինչ ճիշտ։ Նենց ինչ ա կատարում քեզ հետ։ Ինչ էստեղ են բանտից դուրս ա եկել, ես քեզ ասում եմ, հեռու մնա իրանից, հեռու մնա, բայց դու ինձ չես լսում, անտեսում ես։ Լավ, հանգստացեք երկուստ էլ, ես արդեն գնում եմ։ Նոր Գոր հերիք այդ մարդասպանի կնիկը ճակատիտ ապրես։ Նենետ, ասեցի պետք չի, չես հասկանում։ Պետք ա,
պետք է, որովհետև պապան պիտի իմանա ճիշտը։ Ինչ պետք է իմանամ։ Պապ։ Պապ գորը։ Սոսնան անեն էք։ Պապ գորը ոչ մեկին չի սպանել։ Տարիներ առաջ ինքը Արամին չի սպանել, պապ։ Գորը մարդասպան չի։ Նետ ինքն է գլուխը դրանով լցրել, հա։ Նենը չի հասկանում ինչ ասում։ Ես շատ լավ հասկանում եմ գոր։ Ես շատ լավ հասկանում եմ թե ինչ եմ ասում։ Գոր հերիք եղավ, ուրիշի արածը քո վրա վերցնես։ Հիմա էլ իրան վտանգ չի սպառնում, ու հերիքա իրան պաշտպանես, գոր հերիքա։ Ո՞ւմ պաշտպանել։ Գոր։ Դու իրոք ինչ որ մեկի համար այդ Չէ։ Ես եմ սպանել այդ տղուն։ Դու չես սպանել, գոր։ Դու չես սպանել ու հերիքա։ Միչև երբ ես այդ հարվածը քո վրա վերցնելու, հա՞։ Երբ։ Դու ինչ որ մեկի փոխարեն քեզ վրա ես վերցրել, գոր։ Իհարկե, դու պետք է պաշտպանես հարազատ ընկերոջդ։ Ես պետք է հասկանայ։ Պապ, պապուր ես գնում, պապ։ Իզուր ասեցիր, նենետ էդ քո ասելունը չէր, դու դրա իրավունքը չունեիր։ Ունեմ, գոր, ունեմ, որովհետև հոգնել եմ, որ բոլորը քեզ են մեղադրում։ Մի բանի համար, որը դու չես արել, գոր։ Իսկ դու ինչ ես անում, լսում ես, թե ոնց են բոլորը քեզ մեղադրում։ Հերիքա, գոր, հերիքա։ Մամ, համալես։ Տեսքս նորմալ է։ Շատ սիրուն ես, Մանե ջան։ Իսկ մազերս։ Մանե, քեզ հո առաջի անգամ չի տեսնելու։ Հա, դե ես իմ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ամեն ինչ պատրաստ է։ Իսկ պապայի տրամարությունը ո՞նց է։ Այդքան մի անհանգստացի, Մանե ջան, ամեն ինչ լավ է լինելու։ Հուսով եմ։ Հա, ես բացեմ։ Հա, չէ։ Չէ, ես կբացեմ։ Չէ, ով է լավ, միասին բացենք։ Արի, արի, գնանք տեսնենք հետո այսքան, որ իր համար խառնվել է։ Ներս եմ։ Բարից ես։ Ծանոթացի, մամասա Սաթեն։ Թումո։ Հայկ, Թումանյան Հայկ։ Շատ հաճելի է։ Սաց ես։ Շնորհակալ եմ, ներս եկեք։ Հայկ։ Ուհ։ Բաչ է։ Շատ ուրախ եմ։ Ինչ ես ուրախ։ Դե որ տենց սիրուն անուն ունեք։ Տենց հումորով ես, հա։ Հա, կամ մի թեթև։ Հեսա կտեսնենք, մի թեթև է, թե չափից շատ։ Նվաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Yeah. Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։
Այդ երբ էինք բարեհաճելու ինձ ասել։ Հարմար պահի էինք սպասում։ Հարմար պահի։ Այդ որն էր այդ հարմար պահը։ Այդ ինչ պտի կատարվեր, որ պահը հարմար լիներ։ Դը… Այ գոր գոր լդրան տես, շպորշի ես տրողում շումուն։ Բա բայց չի համար, ինչ կա դրա մեջ։ Պատնենա որ ես կան տարի է գնում գալիս այնց մոտ, ու ես դրա նպատակները չեմ իմացել։ Բապա, եթե դու ինձ գոնը մի փոքր սիրում ես, խնդրում եմ, գորին չնեղացնես, խնդրում եմ։ Ինք ուզում էր քեզ ամեն ինչ ասել։ Ուղղակի այնքան էր վախենում քո արձագանքից, որ ամեն անգամ այդ զրույցը հետաձգվում էր։ Խնդրում եմ քեզ, ամեն ինչ մի բարդացրու էլի ավելի, բա ուղղակի խնդրում եմ։ Այ արդի ջան, դու գոնե հասկանում ես, որ հիմա դի գնաս, քո այստեղ մնալը վտանգավոր է։ Իսկ ինձ համար միևնույն է, պապա, ես չեմ թողնի քեզ ու գորին չեմ գնա, պա։ Ինձ մի ստիպի գնալ, խնդրում եմ, ես լուրջ եմ ասում, եթե դու ինձ ստիպես գնալ, իմ կյանքի իմաց չի ունենա։ Քեզն ինձ ու գորից հեռու, պապ, ինձ ոչ մի բան պետք չի, հասկանում ես, եթե դու ինձ ստիպես գնալ, համարի, որ իմ կյանքը իմաց չունի։ Խնդրում եմ, պապ, ինձ մի ստիպի հրաժարվել իմ երջանկությունից։ Գորնակ ու երջանկություն։ Ես չեմ ուզում մամայի մոտ ապրեմ, խնդրում եմ, մի ստիպի, որ գնամ, թող քո կողքին մնամ, խնդրում եմ։ Էլ ինձ մեջ մի քցի, հա, միանգամից ասա գորի կողքին։ Ուղղակի հիմա ինձ իմ հարցերի պատասխաններն են պետք։ Այն պատասխանները, որոնք մամաս չի տալիս։ Կոնկրետ։ Ես մամայի հետ խոսել եմ և նա ասաց, որ արդեն քեզ պատմել է եղբորդ մասին։ Հա, բայց հորս մասին։ Լավ եք ճանաչել նրան։ Ինձ թվում է, որ… Այո, լավ եմ ճանաչել ես նրան։ Ու՞մ։ Ինչպիսին էր։ Ինչպիսիներ են մարդը, ով իր հղի կնոջն ու երեխային լքել ու անհետացել է։ Հայրդ շատ լավ մարդ էր, Միկա։ Ես դա չեմ ասում, որ նրա մասին լավ կարծիք ունենաս, չէ։ Ես քեզ հետ անկեղծ եմ խոսում, հայրդ իսկապես շատ լավ մարդ էր։ Ճիշտ է, ինքն էլ է սխալներ թույլ տվել կյանքում, բայց ով թույլ չի տալիս սխալներ, Վիկա։ Ուզում եք ասել, որ կնոջն ու երեխային լքելը դա սխալ է, ընդամենը սխալ է։ Ես գրեթե չեմ խոսել պատճառների մասին հորդ հետ։
բայց ես չեմ հիշում մի օր, որ նա չխոսեր ու չհիշեր ձեր մասին։ Այդ միտքը ինչ խոսք մխիթարում է, գիտեք։ Հետո։ Ինչ եղավ հետո։ Նկատի ունեմ ինչ եղավ, որ որոշեցիք մեզ գտնել։ Ձեր ժառանգությունը։ Հայրդ խնդրել է, որ այն փոխանցեմ ձեզ երկուսիդ։ Իրավ։ Ինչ ժառանգություն։ Ինչպես թե։ Մայրդ չի ասել։ Այն ամենը, ինչ հայրը թողել է, ես վաճառել եմ, բացի ռեստորանից, որովհետև այն ինձ է պատկանում, այսինքն ձեր բաժինը։ Հա, վաճառել եմ մեքենաները, առանձնատունը, երկու գործող բիզնես, մի խոսքով վաճառել եմ այդ ամենը և բաժանել երկու հավասար մասերի։ Իմ ու եղբորս համար։ Հա։ Քո և եղբորդ համար։ Ձեր համաձայնությամբ հաշվե համարները կանվանափոխվեն ձեր անունով։ Եվ ես այլևս ոչ մի անելուկ չեմ ունենա։ Ու ձեզ թվում է ես դա կընդունեմ։ Ընդունես, թե չընդունես, դա քեզ է պատկանում, Վիկա։ Ինձ ոչինչ պետք չի։ Մամայիդ նման ես խոսում։ Հա։ Մամայիս նման եմ խոսում, որովհետև մամայիս դաստիարակությունն եմ ստացել։ Ու ես շատ երջանիկ եմ։ Ես ոչինչ չեմ ընդունի այն մարդուց, ով այսքան տարի չի հետաքրքրվել, ում այսքան տարի պարզապես չի հետաքրքրել իմ գոյությունը։ Ու երբ եղբորս գտնեմ, հուսով եմ ինքն էլ չի ընդունի։ Ես հույս ունեմ, որ եղբայրդ ավելի խելամիտ կգտնվի։ Ես էլ եմ նույննաս։ Ես էլ հույս ունեմ, որ եղբայրս էր խելամիտ կգտնվի։ Վիկա, դրա մեջ ոչ մի վատ բան չկա, որ դու… Աղքերի թողությունը։ Ինչ? Սեփական մեղքերի թողություն ժառանգության միջոցով, հա։ Փողի միջոցով որոշել էր գնել երեխաների ներումը։ Չէ, այդպես չի, դա հոգու հանգստության համար չի արվել։ Գիտեք, ես ոչ մի կոպեկ չեմ ընդունում։ Ես չգիտեմ հիմա իմ եղբայրը ուր է, ինչ է անում, ինչ վիճակում է, ու առավել ևս ինչ որոշում կկայացնի։ Բայց ես մի բան հաստատ գիտեմ, այդ մարդուց ինձ ոչ մի բան պետք չի։ Հորիցդ, Վիկա։ Այդ մարդուց։ Շատ ավելի բարդ է, քան թե անձ։
ուշի հետ։ Ինչքան պետք է թաքցներ ինձնից։ Հավերժ, հա՞։ Մտածում էր չեմ իմանալու։ Ինչը կամ որ մեկը հեն որ գորը քոտողու փոխարեն արզան աստորեն ճիշտ է։ Ո՞վ ասեմ քեզ գնել։ Հելով գիտի։ Ես ուղղակի զարմանում եմ, գիտես այսքան տարի ո՞նց ես թաքցրել։ Լավ է էլի։ Դրան ծառու համար հետը հոր։ Լավ էլ արմարվել եք, այնպես ոչինչ։ Իա։ Բայց ուր էիր միջև հիմա, տեր հայր։ Բա մի քիչ շուտ գայիր, մի քիչ շուտ մեղադրեիր։ Արսենը տղա այդ մարդ ա խփել, մարդ ա սպանել։ Ու իրա փոխանեն գորնա գնացել նստել։ Ու այսքան տարի Արսենը ընկերոջ մասին լիքը բաներ ա լսել։ Լսել ա ոնց են իրա մասին խոսում։ Ասում են կործանված տղա է, մարդա սպան է, հասկանում ես? Դու լսի, դու Արսենի հետ գործում ես գնել։ Գործում ես Արսենի հետ, Արսենը երեխա է։ Մենակ ինքն է երեխա։ Այդ քո խառնվելու հարցը չի։ Ոչ մեկը գորին չէր ստիպում, որ աներ այդ։ Դրա համար ես սենց փափուկ գորի հանդեպ։ Դրա համար ես ուզում հարցեր ուրիշ ձև լուծես, էլի։ Ասի դու ինչ չէիր վստահում։ Չէիր վստահում Կարեն։ Դու լսի, իմ տղու կյանքի հարցներ։ Հասկանում ես դու այդքանը գնել։ Հասկանում ես դու այդքանը, թե չէ։ Չէ։ Դու ինձ պետք է պատմես ամեն ինչ, ես պետք է իմանամ, հենց հիմա։ Էլ ինչ պատմեմ։ Պատմելու բան էլ չկա, գիտես ամեն ինչ։ Ստեփանի մահը կապ ունի։ Ինչ կապ ունի սպանությանը։ Ստեփանին սպանել ես տվել, որ տղուկ թիկունքին չկանգնի, հա։ Դու լսի, ուզում էր շուտ դուրս գար, արա, խուճապի մեջ էր, ուզում էր դուրս գար, պատմեր ամեն ինչ, հասկանում ես դու թե չէ։ Ու եթե շուտ դուրս գար, տղունքը համոզեր ու տղեն ամեն ինչ ճիշտը կպատմեր։ Հա, հավանական է, որ հենց տենց էլ կլներ գնել։ Հենց տենց էլ պտի լներ, բա ինչ։ Կամ Ստեփանն ու գորը պետք է բանտում լինեին, կամ էլ դու ու Արսենը։ Բնականը դու ընտրեցիր ուրիշի կյանքը։ Աղբորպես էլի, մենակ այդ բարոյա խրատական այդ ճարերդ հիմա թարգ էլի, հավես չկա էլի։ Գոր, հանգիստ տեղի։ Պապան հաստատ այնպիսի բան չի անի, որ քո Արսենի համար վատ լինի։ Հաստատ Կարենի մուտքն է։ Դե հա Գոր, Կարենը պապայի ընկերն է, ու իրենք հաստատ իրար կհասկանան։ Նրա դու ոնց չես հասկանում, որ քո այս արածով ինձ վատ դրության մեջ դրեցիր, առաջին հերթին Արսենի մոտ։ Գորիս, դու ոնց չես հասկանում, որ բոլորը քեզ որպես հանցագործի են վերաբերվում։ Գոր, դու հասկանում ես, որ այդ ամեն ինչը ահավոր է, սարսափելի է ուղղակի։ Գոր, գոնե մեր հարազատներն ու բարեկամները պետք է իմանան։ Հիմա լսի, քեզ ինչ եմ ասում, նրա։ Էլ չես խառնվում, պարզ է։ Էս քեզ չի վերաբերվում։ Պարզ է, թե չէ։ Ես էս չեմ արել, որ հետո նստեմ աջ ու ձախ սաղին պատմեմ, թե ես ինչքան լավ մարդ եմ, որ ընկերոջս համար գնացել նստել եմ։ Ես էս իմ խղճի համար եմ արել։ Գոռը, բայց դա հենց այդպես էլ կա։ Չէ, տենց չի։ Տենց չի, նենետ։ Կարող է առաջի հայացքից տենց թվա, բայց տենց չի։ Ես նախ իմ համար եմ գնացել նստել, որովհետև ես մեղավոր էի։ Ես իմ մեղքի համար եմ գնացել նստել, ոչ թե Արսենի։ Ընդհանրապես հանգիստ թող ես պատմությունը, մոռացի։ Մարդիկ իմանան, թե չէ, ոչ մի բան չի փոխվի, նենե։ Մեկ այդ տարիները անցել են,
ու ես ապրել եմ այդ ամեն ինչ այդ բանտում։ Ոչ մի բան չենք կարա փոխենք։ Մարդիկ ինձ չեն նայում որպես մարդասպան։ Ինձ նայում են որպես բանտ նստած դուրս եկած։ Կարևոր չի թե ինչի համար եմ նստել։ Գոր, բայց մարդիկ իմանան, որ դու անմեղ ես։ Իսկ եթե իմանան, որ Արսենն է մեղավոր, ինչ կլինի, մտածել ես։ Նենետ էլ չանես սենց բան, էլ երբեք չանես, լավ, լավ, ես գնամ, չեմ ուզում պապատկա տեսնի, որ դեղ այստեղ։ Պապան կգա ու ես իր այդ տարից կխոսամ։ Չէ, պետք չի, պետք չի, ընդհանրապես ես թեման բացես է։ Հիվանդանոց ես գնում։ Մի հատ տուն մտնեմ հետը գնում։ Լավ։ Ոնց ասում են, բարով տեսանք։ Էդ էլ հեսա կտեսնենք, բարովա թե չէ։ Ուչն չի չես նոմոր։ Ես չեմ խմում։ Ընդհանրապես։ Հա։ Ես ու ընկերս խոսք ենք տվել, որ կյանքում չենք խմելու։ Պապ, Հայկը ընկերոջ հետ ապրում։ Մանկատնից իրար գիտենք։ Պաստորյան մանկության ընկեր է տա։ Հա, ես աշխարհում միակ հարազատս եմ, դե միջև Մանեին հանդիպել եմ։ Ծնողների չես տեսել։ Չէ։ Հավ, վեր, վեր ես մեկ նխմենք։ Մանը ճան, Հայկին հյուրասիրում, ոնց որ ամաչումա։ Լավ, ման, Հերիկա, դու ես սարքել։ Հա, ես եմ սարքել։ Հիմա կարող է ուտեմ հետս մի բան լինի, ման։ Եթե Սաթենը սարքածներ, կարենք զգուշանայինք, բայց դե Մանես ա սարքել, հանգիստ կեր։ Պապ, պապին չի ուշացար, ես արդեն անհանգստանում եմ։ Գնա, գնա, բալուս, գնա, քնի։ Պապ, պապ, ես էլ չէի կարողանում քեզանից թաքցնեի, որովհետև դու ունենց բաները իր ասում գորի մասին։ Հայտո կխոսենք դրա մասին, հա՞։ Պապ, բայց… Չէ, չէ, հիմա, հիմա պետ չի գնա, հայտո կխոսենք, հա՞, բալես գնա քնի։ Լավ, ոնց կուզես։
Իսկ ախպերս, արդյունն տունը չէր, ասի հելեմ գամստը։ Գող։ Բանա եղել։ Բեխոսա։ Գող խոսա, ավակերում բանա եղել։ Հրասը մի բան։ Ես ինչ է նշանակում։ Այդեղ գրած է, որ մեր տունը վառել։ Ո՞նց վառել։ Մեր փորձակնության արդյունքներն են, գրած է, որ մեր տունը դրսից է վառվել, այսինքն մեկը բենզին է լցրել, վառել, հասկանում ես։ Այսինքն ուզացել է սպանել մեզ, այսինքն ուզացել է վերացնել հա մեզ։ Երդվում եմ է, երդվում եմ, վարելու եմ էտ անողին, սաղին հերդով վարելու եմ, մամային սպանողին, պապային սպանողին վարելու եմ սաղին, նույն մահով եմ վերնելու մերի։ Ես էլ երդվում եմ։ Եթե դու չարացիր ես կա։ Մամ։ Բարև ձեզ, տեկեն լիտ։ Ոնց ես մամջը։ Նու ուն։ Մայն ուզում էր քեզ տենալ։ Ստացվեց, որ խոսենք, մենք էլ չուզեցանք, ձգձգեինք։ Ինչի՞ն ասի։ Երկու օր առաջ նշանվել ենք։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Ուղղակի դեպքերը նենց իրար հետևից զարգացան, որ չհասցրեցինք էլ խոսանք։ Պետք էլ չէր։ Արսով ետ նայմա խոսում գամ։ Հավա։ Ես բնավորություն ես հարդ են դարձրել, մտնում ես սենյակս, պահարանը բաղցում ես, հա։ Իսկ եթե առել էր, ինչի չէ իր տալիս մատանի ու այն։ Ուզում էի մատանին տալուց առաջ ժամանակ տայի քեզ, որ մտածեիր, այս քայլիկ մասին։ Ես մտածել եմ, ու ես թեմայի մասին մենք խոսացել ենք, ու ոչ մի անգամ։ Արի փակենք, հա։ Խոսել ենք, բայց բան չի փոխվել։ Ամեն ինչ լավ կլինի։ Ոնց է հավաքը։ Գիտեմ, որ գիտակցությունը վերադարձել է, օկյանքի վտանգ չի սպառնում, բայց… Հսկում են, մի վախեցի։ Ամեն ինչ լավ կլինի։ Դու գիտես, չէ՞, որ հորդ շատ քիչ բան կարող է կանգնեցնել։ Ես չեմ թողի, որ ավակին էլի վնասի։ Ու առաջինը հենց քո համար։ Ինձ համար։ Որ ես վիճակում էլ քեզ չտենամ, որ կյանքում էլ ես վիճակում չհայտնվես։ Ես քեզ խոսք եմ տալիս, մամ, չի վնասի։ Ու ես քեզ խոսք եմ տալիս, Մարգարյան Կարենը երբեք էլ քեզ չի նեղացնի։ Մենք քեզ տղետախոս տալի։ Դու էտ ինչ ես ասում, հը, ում ես ասում։ Լավ, հիմա հանգստացի ավակ, հանգստացի, հանգստացի, քեզ հիմա նյարդայնանալ, հուզվել չի կարել, հանգիստ քեզ բարը, հանգիստ տենց բարգի։ Աղջկաս կողքով անգամ չանցնես, տեղավ։ Բայց ես տենց բան ասեցի, ես տենց բան չասեցի,
Ես ընդամենը ասացի, որ ցանկացածս ունենք մարդ, ան համար որ վախենում ենք։ Ես քեզ ասում եմ, արփից կիլոմետրերով հեռու կմնաս, թե չէ ինձ գիտես։ Գիտեմ, գիտեմ, նաև գիտեմ, որ դու շատ խելոք մարդ ես, ինչ ես թողի, որ կեղտը ջրերս բարձրանա, որովհետև եթե կեղտը ջրերս բարձրանա, ոչ մեկը մաքուր չի կարա դուրս գա, ոչ անմեղները, ոչ մեղավորները, ոչ մեկը։ Գորը, գորը, ասենք դուխով տղայա, վրեժը իրանից առաջ է անցնում, չի հասցնում մտածելի, վրեժով լցված տենց տղայա, դե ջահելը հլը, բայց դու խելոք մարդ ես, չէ, թացը չորից տարբերող, տենց բան չես անի, ամեն ինչ լավ հասկանում ես, չէ։ Գորից վախենում ես։ Դո ես ոչ մեկից էլ չեմ վախում։ Չէ, վախենում ես, ու ճիշտ ես անում, որ վախենում ես։ Ավակ, ինձ միս տիպի անեմեն, ինչ որ իրոք ճիշտ եմ համարում, ինձ միս տիպի։ Արել ես արդ, բայց ինչի համար եմ եստեղ պարկած։ Ես ես ամեն ինչ հետ կապ չունեմ, ես կապ չունեմ։ Ես կան բան ասեցիր, ես մեկն էլ խոստովանի գնա։ Ես ընդամենը մի բանի համար եմ եկել, եկել եմ, որ ասեմ, որ ցանկացածս ունենք մարդ, ում համար որ վախենում ենք, ու ցանկացածս կորցնելու բան ունենք ավակ։ Եթե Գորին պատմեմ, արփի կյանքն եմ վտանգելու։ Բացի դա, եթե անգամ կարողանամ արփին պաշտպանել, Գորին չեմ կարողանա։ Գորն ես պատերազմից երկու ելք ունի, մահ կամ բանտ։ Ես աչ միտեղ չեմ գնա, պապա, ես ու Գորը պատրաստում ենք ամուսնանալ։ Իսկ եթե սա երկուսի համար էլ շանսա, կյանքը նորից սկսելու, կյանքը փոխելու հնարավորություն։ Ստար հյուրասենյակ բալիս, ես սուրջը դնեմ։ Մամ, գնամ որ, պապան հասկացրեց, որ ուզում է առանցին հետը։ Հա, ճիշտ ես ասում, որի հետը։ Բայց տեսնես ինչ են խոսում, մամ, ով է լավա ես միրգ տանեմ։ Ման է, հանգիստ նստի, թո խոսեն։ Մամ, բավար պապային ինչ-որ մի բան դուր չգա։ Հայրը հենց այնպես, ստից բաներից չի կարչում, հանգիստ եղի, համբերի։ Ասում ես ընկերոջ թե միասն եք ապրում։ Հա, 10 տարեկանից։ Դե մանկատանից ոնց հասկացա։ Չէ, մանկատունը միջև էր, ինձ նորացին ժամանակ են մանկատուն անցնել, իսկ հետո ես ու ընկերս… Ինչ? Հախանք մանկատունից, չենք ուզում ընտեղ ապրենք։ Բա ինչ արեցիք հետո, երկու փոքր երեխա դրսերում, ո՞նց ապրեցիք։
Ինչով ապրեցիք, ինչ էիք ուտում, ինչ էիք խմում, որտեղ էիք քնում? Դե քնում էինք որտեղ, որ պատահի, որտեղ աչքներս կպնի. Հետո մի հատ հին ավտոբուսի կմախ գտանք ու ընտեղ էլ ապրեցինք. Հա ինչով էիք ապրում? Ինչով պետք է ապրենք, գողություն էինք անում. Գիտեմ հիմա ինչ եք մտածում, դե ավելի շուտ չգիտեմ, բայց պատկերացնում եմ. Բայց ես ուզում եմ ձեր հետ անկեղծ լինեմ. Մենք գողանում էինք ամեն ինչ, ուտելիք, փող, ինչ հաջողվեր. Հետո արդեն մեծացանք ու սկսեցինք աշխատել. Ես ամեն գործ արել եմ, որ գողի կարգավիճակից ինձ հեռու պահեմ։ Ու հաջողվեց։ Հա, հաջողվեց։ Եթե դուք հիմա ինձ տանից դուրս անեք ու ասեք, որ Մանեին չանհանգստացնեմ, հավատացեք, ես ինձ տենց էլ կանեմ, հաստատ չեմ անհանգստացնի Մանեին։ Ուղղակի ուզում եմ իմանաք, որ ես Մանեին սիրում եմ։ Ինքը փոխեց իմ կյանքը, ինքը ինձ փոխեց, իմ առջև նպատակներ ու երազանքներ դրեց, որ ես պատրաստ եմ հասնեմ դրանց հանուն Մանեի։ Մանես յուրահատուկ երեխա է, բարի, վստահող, ազնիվ։ Գիտեմ, ու գիտեմ, որ իմ կյանքը, իմ անցյալը, դեն որ ես ծնողներ չունեմ, ես պատմության մեջ շատ բան եմ փոխում։ Չէ, ինձ համար դա կարևոր չէ, ինձ համար կարևոր աղջկաս երջանկությունն է։ Քո կյանքը դժվար ա եղել, տղա ջան, բայց տեսնում եմ, որ դու դժվարություններից ճիշտ դասեր ես քաղել, ու գնահատում եմ քո անկեղծությունը։ Երբեք չես իմանա վաղվա օրը ոնց կսկսվի, ոնց կվերջանա։ Կյանքը այնքան անկանխատեսելի է։ Մի քանի տարի առաջ, որ երեխա ես եղել, գոյատևել ես նենց, ոնց կելքդ հասել ա, բայց այսօր աշխատում ես, գլուխդ պահում ես, վաղը մյուսօր կարող ա լավ բժիշկ դառնաս, հասնես նպատակներիդ։ Հա, ու ես ամեն ինչ անելու եմ, որ տենց էլ լինի, որ ես Մանեին արժանի լինեմ, որովհետև ինքը լավին է արժանի։ Ուրեմն դարի էդ լավ է, ինձ համար կյանքում ոչ մի բան այդքան կարևոր չի, ինչքան աղջկաս երջանկությունը։ Դու էլ համարի, որ մենակ չես աշխարհում։ Հա, կարաս խոստումդ պահես և դառնաս Մանեի արժանի տղա։ Խոստանում եմ։ Ապրես, ուրեմն մենք, որպես երկու հասուն տղամարդ, հասկացանք իրար։ Հասկացանք։ Ինչ է եղել։ Քո հայրը ածում։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Yeah. Ինչ,
Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Անցելը, կախվելը, ձեր տունը։ Ձեր տունը գիշերը վառվել է, հրդեհ է բռնկվել։ Ինչ է հավը։ Կորջան, տղաջան, դու պիտի ուժեղ լինես, տղամարդ հավար է պիտի ընդունես այդ կատարվածը։ Ինչ է հավել։ Մայրը ծխից Մայրը ծխից ջանստերից եմ պակել։ Գո, գո, ինձ նայ, գո, գո, ուշկի արի, ուշկի արի։ Մերիկը, մեր աղբերս։ Երեխան լավա, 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 իմ անդանոցում է, բայց կյանքին ոտան չի սպարը։ Ոնց է վարվել դու։ Պաշտոնական վարկած գազի արտահոսքը։ Գազի արտահոսքից կխեղդվեին, կրակ չէր բռնկվի։ Ով պետք է գիշերվա Ազարին կրական էր։ Այդ արդեն կարևորը չի։ Դու գիտես, չէ՞։ Դու գիտես ինչ է աղել։ Ո՞վ է արել։ Հատուկ են արել։ Ինչի համար։ Մի քանի վարկած կա, բայց ոչ մեկին հաստատված չի։ Ո՞վ պետք է աներ, ինչի համար։ Լսի, կարող է իմանաս, թշնամին էր ունեցել։ Չէ, մենք, չգիտեմ, արդեն ինձ թվում է, թե ոչ մի բան չէ։ Շատ տարօրինակ է, դենց էլ չկարողացա պարզել, չէ, հիմա չգիտենք։ Ինչ մտածում ես, ինչ որ մեկն արել է։ Մենք թշնամիներ չունեինք, խրով պետք է տենց բան անել, ում ձեռքը կբարձրանար, հրդեհ էր տունը, որտեղ քնած են կին ու երեխա, հը՞։ Ասում ես, պապայից բռնել են, հա՞։ Ինչի՞ եմ։ Մենք ունեցել ենք թշնամի։ Մենք մի թշնամի ենք ունեցել։ Դիկո։ Դա։ Մեր։ Դատ ինչ է եղել, լացում ես։ Մեր, ինձ ուզում են Մոսկվա ուղարկեն։ Ոնց, ինչի համար։ Ոնց եք։ Բարի ռես։ Դե ես մտնեմ մոտ է, դուք խոսենք, այն։ Մի հատ բան կա, որ ուզում եմ դու իմանաս։ Ինչ կա ասա։ Ես պապային ասացի, որ մենք պատրաստվում ենք ամուսնանալու։ Ես չեմ կարող հիմա վերցնել այն, ինչը կյանքն ինձ առաջարկում է։ Ես չեմ թողնի, որ դու կիսատ բրատի մարդկաս հետ շփվես, բայց եթե գնաս, այլևս չես վերադառնա։ Ալինան նենեթին ասեց, որ գնում է։ Խեշտ նենեթ, ինձ թվում էր, որ ես պատմության վերջում գոնե կիմանա, որ մայրը ողջ է։ Ինչ ասեց իր Ագնես։